Անցյալ օրը մտորումների մեջ էի եւ հերթական անգամ սիլիկոն բառը լսելիս հասկացա, որ մարդկանց երկու խումբ կա։ Ուրեմն առաջին խումբը, երբ ասում է սիլիկոն, անմիջապես հիշում է սիլիկոնյան հովիտը։ Հովիտը։ Ինտելեկտուալ։ Փաստորեն դու այս խմբի մեջ ես պարզունակներից եմ։ Խումբը, ովքեր միանգամից հիշում են եւ դդում սիլիկոնի այդ իմպլանտները։ Ցավոք սրտի, ինչպես եւ մենք նկատեցինք քիչ առաջ, առաջին խումբը գնալով պակասում է, իսկ երկրորդ խումբը գնալով աճ է գրանցում։ Այսօր ինչպես հասկացաք, թեման նետված է սեղանին։ Կարող է տարօրինակ հնչել, բայց ես լրիվ կողմ եմ, թե մարդը ինչ պլաստիկ վիրաբուժական միջամտություն կանի իր արտաքնի հետ կապված եւ լրիվ իր ընտրությունն է նա որքան կուզի իր շրթունքները կմեծացնի կամ լավ էլ ցույց տվեցի, որ մոտավորապես այստեղ է հասնի կամ կփոքրացնի կամ ինչ որ շտկումներ կանի, ամեն դեպքում ինձ թվում է դա այդ անձի իրավունքն է եւ մենք պետք է հարգենք այդ իրավունքը իսկ ինձ ու քեզ հրաչուի, եթե մեզ դուր չի գալի, մենք հաստատ չենք անի ու չենք էլ մտահոգվի այդ թեմայով։ Ես էլ շատ համաձայն եմ Օքսանայի հետ, ասելով, որ եթե այսօր աշխարհը ապրում է զարգացումներ եւ շատ հետաքրքիր մեթոդներ են հնարվում, թե ինչպես խոնավեցնել մաշկը, թե ինչպես մարմինը կարող է ավելի գեղեցիկ նայվել, թե ինչպես կարող են տարբեր հնարքներով համապատասխանեն այսօրվա, ասենք, մոդային, կախված նրանից, թե իրենք ինչ պատկերացումներ ունեն, դա մի կողմ, ասենք, շատի կամ քչի, բայց ամեն դեպքում, եթե կա հնարավորություն, ինչու ոչ, ես կարծում եմ մարդիկ պետք է օգտվեն աշխարհի գիտական զարգացումներից։ Օգտագործելով գիտական զարգացումները, կանայք ուզում են լինել ավելի գեղեցիկ, ավելի գրավիչ, ավելի սեքսուալ, բայց չէ որ Շերլոկ սերիալի մեջ Ռեն Ադլերը արդեն հայտարարել է, որ ուղեղն է սեքսուալ։ Իմ կարծիքով դա էլ կարելի է զարգացնել առանց պլաստիկ միջամտության։ Այսօր խոսենք այդ տեսակի հետաքրքիր թեմաների մասին։ Բարի երեկո։ Միանշան։ Գիտեք, խնդիրը ինչ է կանում, մենք դեռևս այս կանանց չենք տեսել ծերացած։ Ես օրինակ պատկերացնելով ինչ է լինելու ապագայում, ես պարզապես հուսով եմ, որ կգա մի ժամանակ, երբ մարդիկ ընդհանրապես չեն ծերանա, որովհետև գիտությունը այդքան կզարգանա։ Իսկ եթե այդքան չզարգանա, ես կուզեմ քեզ հանդիպել 30 տարի անց եւ ասել, արդյոք դու նույն քո մտքին ես, որ բոլոր մարդիկ ունեն իրենց այդ իրավունքը, որովհետև կարող է գալ մի օր, որ հանկարծ արդեն մոդայի կլինեն բարակ շուրթերը, փոքր կուրծքը եւ այդպես շարունակի։ Վերջո չէ որ գիտության հետ զարգանում է նաեւ նորաձևությունը։ Ես էլ կուզենամ այդ օրը այդտեղ լինել։ Հարցերն այնքան շատ են, որ վստահ եմ ժամանակն է հրավիրել մեր հյուրին, իսկ մեր հյուրն է այսօր պլաստիկ եւ դիմածնոտային վիրաբույժ Հայկ Ենոքյանը։ Համեցեք։ Բարի երեկո, պարոն Ենոքյան, վստահ եմ, որ լսում եք մեր խոսակցությունը, սեղանը բավականին լիքն է արդեն, սիլիկոնով, ինձ հետաքրքիր է ինչ պատկեր կա այսօր Հայաստանում և եթե թույլ կտաք այդ ընթացքում փոխանցեք, ես ուզում եմ հատվել սույն սիլիկոնին։ Անշուշտ։ Լավ է ծանրը։ Հաճելի։ Դու տեսեք, նախ սկսեմ նրանից, որ ես շատ մեծ ուշադրությամբ լսում էի նախաբանը, որը որ դուք այսպես բավական ակտիվ, հումորային եւ միգուցե նաեւ մտահոգված փորձում եք լուսաբանեք, իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ ուղղակի ինֆորմացիայի պակաս կա։ Ուրեմն տեսեք, խնդիրը ինչու՞մ է կայանում։ Նախ եւ առաջ սա զուտ կապրիզի խնդիր չի, հա, քմահաճույքի խնդիր չի, որովհետև բժշկության մեջ մենք ունենք իրավիճակներ, երբ որ սա բավական լուրջ անհրաժեշտություն է։ Սրա մասին խոսեցինք, որ սա սրա հետ կապ չունի։ Տեսեք, կրծքագեղձի, օրինակ, քաղցկեղի վիրահատություններից հետո կրծքի բացակայություն է տեղի ունենում, որը համարվում է անգամ Միացյալ Նահանգներում դա պետական պատվերի շրջանում է կատարվում նման վիրահատությունները, քանզի համարվում է, որ դա խիստ անհրաժեշտ է։ Եթե չեմ սխալվում, մեզ մոտ էլ գնում ենք։ Մեզ մոտ պլաստիկան առայժմ ոչ, բայց հույսով ենք, որ նաև մենք պետականը իսկ եթե խոսենք կապրիզի մասին, որ երբ իսկապես սա կապրիզ է եւ ցանկություն մեծացնելու եւ հետաքրքիր է նաեւ կնոջ կողմից թե ավելի տղամարդկանց։
Հիմա տեսեք, նախ անվտանգությունից կուզեմ խոսել, քանի որ բավական շատ խոսվեց։ Իրականում այնպես չէ, որ սա ով ուզում արտադրում է, բնականաբար Հայաստանում չկա նման արտադրություն, սա խիստ զարգացած ինդուստրիա ունեցող պետություններում են արտադրվում, Գերմանիա, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, սա FDI, այսինքն American Food and Drug Control այդ կազմակերպությունը տասնյակ տարիներով վերահսկելով, կատարելով հազարավոր փորձաքննություններ նոր թույլատրություն է տալիս եւ բոլոր իմպլանտները, որոնք կիրառվում են, բացառապես սերտիֆիկացված են, հետեւաբար այդ մտահոգությունը կարելի է կողքի դնել, դա չի առաջացնում որևիցե բացասական հետևանք, էսի մեկ։ Ինչ վերաբերում է կապրիզներին, հա, ուրեմն ինչ բան է կապրիզ։ Եկեք այսպես հարցին մոտենանք։ Եթե երիտասարդ աղջիկ է չամուսնացած եւ ի ծնե կրծքերը իրարից խիստ տարբերվում են։ Մի կուրծքը զարգացել է, մյուսը ոչ։ Նա կոմպլեքսավորվում է, մարդկանց հետ չի շփվում, չի գնում ծովափ եւ այլն, այդ կոմպլեքսներից նույնիսկ ընտանիք չի կազմում, չի հանդիպում տղաների հետ եւ դժբախտանում է։ Ես ասում եմ կոնկրետ դեպքեր իմ պրակտիկայից եւ եթե մենք վիրահատում ենք այդ համաչափությունը վերականգնում ենք, աղջիկը ազատվում է այդ կոմպլեքսներից եւ իր բախտը դասավորվում է, նա Իսկ արդեն խնդիր չունի, ուղղակի ամուսնացած է եւ ուզում է նմանվել Պամելա Անդերսեն։ Դե այդ դեպքում ես հարց եմ տալիս, ընդամենը 30 տարի առաջ քիթ վիրահատելը ամոթ էր։ Իսկ ինչ են հիմա բոլորը վիրահատում։ Ես էլ եմ այդ հարցը տալիս, ճիշտ ասած, շատ հաճախ։ Դա մաս մեդիաների, սելֆիների եւ սոցցանցերի, ուրեմն արդյունքում է։ Այո։ Եթե մենք հիմա սկսենք ռոպագանդել, որ մեկ աչքն է գեղեցիկ, համոզված եմ 10 տարի հետո բոլորը իրանց մի աչքը կհանեն։ Հա, դա փաստ է, հա։ Բայց դրա մասին չենք խոսում։ Խոսում ենք իրական անհրաժեշտության մասին։ Հիմա մոտավորապես ես իհարկե թող բոլորը ներող լինեն, ոնց որ տղամարդիկ կոմպլեքսավորում են համապատասխան օրգանի փոքր չափերից, նույնպես էլ կանայք կոմպլեքսավորում են կուրծք չունենալուց։ Եվ այդ կոմպլեքսները այսօր բժշկագիտությունը թույլ է տալիս շատ լիարժեք լուծել։ Այսինքն սա նոր ձեռքբերում է եւ սրանով կարելի է միայն հպարտանալ եւ պարծենալ։ Ինչու՞, որովհետեւ բժշկությունը կարողացել է լուծել խնդիր, որպեսզի ավելի ճիշտ պատկերացնեք, դեռ նախնադարից կանայք ձգտել են ինչ-որ ձևով իրենց կուրծքը շտկել, անգամ կենթանուց վերցրած ճարպ են ներարկել, նույնիսկ ապակու իմպլանտներ են տեղադրել եւ այլն։ Եղել է ձեր պրակտիկայում օրինակ դեպք, որ նախ ինձ հետաքրքրում է դուք հոգեբաններ ունեք ձեր ընկերությունում։ Առաջի հոգեբանը հենց մենք ենք, բայց եթե խորացած դեպքեր են լինում, անշուշտ պրոֆեսիոնալ հոգեբանների։ Իսկ չեք կարծում, որ նախ եւ առաջ պետք է պլաստիկ վիրաբուժությանը զուգահեռ լինի նաեւ առանձին հոգեբան։ Ոչ թե կարծում եմ, դա ընդունված փաստ է։ Լավ, ես եթե դեմ չեք մի հարց ուղեմ, քանի ես ընդհանուր առմամբ կարծում եմ, որ բժշկությունը պետք է զարգանա եւ զարգացումների հետ շատ նորարարություններ պիտի ունենանք եւ պիտի որ բժշկությունը օգնի մարդկությանը որոշակի խնդիրներ լուծել։ Ուրեմն այս բaragայում ուզում եմ հարցնեմ կոնկրետ կրծքագեղձի հետ կապված կանանց քանի ձևեր կամ տեսակներ կան սիլիկոնի, դրանք մեկն են թե տարբերակվում են այսօր հնարավորությունները շատ են։ Հնարավորություն ու բնական տարբերակ։ Այո, հնարավորություն կա կնոջը, ասենք, ինչ որ քայլի գնալուց հետո փոշմանել եւ հետ շտկել այն իրականությունը, որ իր մոտ ստեղծվել է։ Դրա համար պետք է հասկանալ, թե երբեք ինը դիմում բժշկի, հա։ Առաջինը, երբ կա չափի խնդիր, շատ մեծ կուրծք եւս խնդրեմ է։ Այո, իհարկե։ Մենք շատ հաճախ կատարում ենք ռեդուկցիոն մամոպլաստիկա, չէ՞ որ կրծքագեղձը կարող է մեծ լինել, փոքրացնելու կարիք ունենա, կարող է լինել տձև, կախված, հա, հետծննդաբերական։ Սիլիկոնը ընդհանրապես միջոց է որոշ պացիենտների մոտ խնդիրը շտկելու։ Եվ դա, ասեմ ձեզ, շատ լավ միջոց է, ինչի։ Որտեւ գոյություն ունի նաեւ այլ մեթոդ, դա սեփական ճարպի փոխպատվաստում։ Օրինակ, ասենք թե կինը գեր է կոնքի շրջանում կամ որովայնի շրջանում ավելորդ ճարպ ունի, ի տարբերություն նրա, որ կրծքերը փոքր են, հա։ Այդ դեպքում մենք ունենք մեթոդիկա, որը կոչվում է լիպոֆիլինգ։ Լիպոճարպ, ֆիլինգ լցնել։ Ճարպը մեկ տեղից հեռացնում ենք, հատուկ վերամշակումից հետո ավելացնում ենք այնտեղ, որտեղ չկա։
Բայց Հրաշալի սա, այո, շատ լավ Բնական։ մեթոդ է, բնական, սեփական ճարպով եւ այլն, բայց այս մեթոդը ունի իր հակացությունները, այսինքն մեծ քանակի ճարպի փոխպատվաստումը կարող է առաջացնել խնդիրներ։ Սիլիկոնի պարագայում, տեսեք, քանի որ դուք այդքան շատ սիրում եք սիլիկոնը, մի փոքրիկ լուսաբան է։ Ժամանակակից սիլիկոնային իմպլանտը կրծքի, որտեղ կա նաև այլ օրգանների, ասենք սրունքների շտկման համար, հա, ուսերի համար եւ այլն։ Ուրեմն սիլիկոնի իմպլանտը կազմված է հիմնականում պատիճից, հա, այսինքն կապսուլայից եւ իր մեջի սիլիկոնային արդեն պարունակությունից։ Այ օրինակ պատիճը սա սիլիկոն չի։ Սա պոլիուրետան է, հա։ Եվ ապացուցված է, որ պոլիուրետանը տվյալ դեպքում հյուսվածքների հետ ավելի իներտ է, այսինքն չի դիտարկվում օրգանիզմի կողմից որպես պոտար մարմին։ Սա վառ ապացույց է նրա, որ գիտությունը զարգանում է եւ ապա ստեղծվում են ավելի նոր, ավելի կատարելագործված իմպլանտներ, որոնք ավելի ապահով են։ Հետևաբար միանգամից մտածել, որ սա վախենալու, իսեր աստծո վախենալու մի արեք։ Ճանապարհ կա։ Տեսեք, այս սեղանի շուրջ մենք սովորաբար երբ հավաքվում ենք, մենք 4-ս եւ մեր հյուրերը, իհարկե մենք իրականացնում ենք քննարկումներ եւ երկու կողմերն էլ փորձում ենք դիտարկել, այնպես որ այստեղ գովազդի եւ առավել եւս հակագովազդի խնդիր չկա։ Մեզանից որոշները ունեն մեկ կարծիք, որոշները այլ կարծիք, իսկ հիմա ինձ հետաքրքիր է թե ինչ կարծիք ունես դու։ Ես կարծում եմ ինքը մոռացավ բոլոր կարծիքները։ Չէ, գիտես, ես զարմանալի Ֆանտազիայով արդեն Գիտես ինչ է, ես մտածում սենց, ուրեմն սա ոնց որ մարմելադ լինի, ես ուզում եմ ուտել, իսկ սրա վրա ուզում եմ քնել, ասես այլ ոնց որ բարձիկ լինի, զարմանալի է։ Հիմա իդեպ մի բան էլ ասեմ, տեսեք շատ հաճախ տրվող հարցերից մեկը, էլի չեմ ասի, որ ֆիրմայի արտադրություն, որ գովազդ չլինի, երբ մեզ գովազդում էին, այսինքն որպես մասնագետի ֆիրման ներկայացնում է իր արտադրանքը եւ իրենք ասեցին, որ շատ ամուր է եւ այլն, նա չի պատրվում եւ այլն։ Ես ասեցի, եթե մեքենայով վրայով անցնեմ կպատրվի, թե ոչ, ասեց ոչ։ Եվ մենք գրազ եկանք ֆիրմայի ներկայացուցիչի հետ եւ իմ բավական ծանր մեքենայով իր վրայով անցա ու իր հետ ոչ մի բան տեղի չունեցավ։ Դրանից հետո ես սկսեցի հարգել այդ պրոդուկտը եւ իմ պրակտիկան։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ որոշ հարցերի պատասխաններ այսօր ստացանք, որոշ հարցերին դեռ կստանանք։ Մեքենայի տակ սիլիկոնները կմնան։ Կպահպանվեն։ Աստված մի ասե, Շնորհակալություն։ Ես կարծում եմ մենք բավականաչափ բան իմացանք այսօրվա մեր զրույցից եւ իրականում շատ ուզում եմ շեշտել եւ կարեւորել փաստը, որ մենք բոլորս պետք է կարողանանք հարգել մեկս մյուսին, պետք է հարգել մարդկանց ցանկությունները, երազանքները, նրանց տիպը եւ ձևը, թե իրենք ինչ են ուզում անել իրենց մարմնի հետ, կարծում եմ դա իրենց իրավունքն է եւ ես ինքս շատ կուզենայի ուղղակի որ մարմնից զատ մարդիկ շատ մեծ ուշադրություն դարձնեին նաեւ հոգեվոր արժեքներին, շատ այլ կարևոր բաներին, այնպես որ եղեք հաշտ եւ գեղեցիկ։ Արև լրիվ քեզ հետ համակարծիք եմ ու իսկապես չեն կարող աչք փակել այն ձեռքբերումների վրա, հա, որ այդ ոլորտում լինում են ու օրեցօր գրանցվում են։ Ես պարզապես հուսամ, որ կգա մի օր, որ այդ ոլորտը այնքան կզարգանա, որ ինչպես հաղորդման սկզբում էլ ասացի, այդ նույն ծերունական դեպրեսիաների բանը չի հասնի եւ բոլորը կապրեն երջանիկ իրենց տեսքից, արտաքին տեսքից գոհ։ Ես ավելի շատ կցանկանամ, որ մեր սիրելի կանայք սկսեն իրենց սիրել ճիշտ այնպիսին, ինչպիսին իրենք կան եւ ոչ թե փորձեն փոխել իրենց։ Գիտեք, ես այս հաղորդման ժամանակ հիշեցի մի գովազդ, որտեղ խաղում էր ռուսական աստղ Աննա Սիմինովիչը։ Այդ գովազդի մեջ ես չեմ հիշում, չնայած օրը 10 անգամ այդ ամեն ինչը գնում էր, ես չեմ հիշում ինչն էր գովազդվում, որովհետև ես հիշում եի, այո, այդ երկու սարերը։ Ուզում եմ դիմել տղամարդկանց, հարգելի տղամարդիկ, երբ որ դուք ուղարկում եք ձեր կանանց Սիմինովիչացնելու,
տարբեր մասերը օրգանիզմի հիշեք, որ դա ճանապարհ է դեպի սիլիկոնից պատրաստված կանանց, որոնք վաճառվում են համապատասխան խանութներում։ Գիրջանիկ եղեք Եվ կապրենք եւ կապրենք տեսնենք։